Եվ այսպես ուշադրություն, Երաբլուրում տեղի ունեցածը ցնցեց ոչ միայն հայությանը, այլ նաև ողջ աշխարհի միջազգային լրատվականներով Հայաստանը շարունակվում է խայտառակվել, եւ այն տականքներ, ովքեր ծախեցին երկիրը, հիմա էլ կազմակերպում են հայի խայտառակումը ամեն ձևով։ Մարդկանց առջև Երաբլուրը փակել է սկո օրով, առաջին հերթին այդ սուրբ վայրը պղծելն էր։ Եթե Նիկոլ Փաշինյանի համար էին փակում, ապա նրա ետևից եկողներին պարտավոր էին թողնել, բայց ոչ, սրանք փակում էին Երաբլուրը Նիկոլ Փաշինյանի եւ նրա ետևից եկողների համար։ Տեղի ունեցածը խայտառակություն է, ադրբեջանցիները շարունակում են ծիծաղել հայերի վրա։ Երաբլուրում ծեծու ջարդով, վիրավորանքներով, հայհոյանքներով սրիկայաբար տեղի ունեցավ սրբապղծություն, եւ սրա համար պետք է պատասխան տա իրեն ընդդիմություն կոչածը։ Անգամ Ալիևն է խոսում իրականության մասին, ասելով, որ Փաշինյանը մեղավոր չէ, բանակը Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պահած բանակն էր։ Իհարկե խոսքը չի գնում զինվորների մասին, խոսքը գնում է այդ զինվորների զինվածության մասին, որը շատ թույլ էր, եւ ինչու չեն ժամանակին ճանապարհ փակել եւ արգելել, օրինակ, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Մանվել Գրիգորյանի, մուտք գործել Երաբլուր։ Ընդդիմությունից ովքեր որ բողոքում են, որ իրենց վայր են գցել, հարվածել են եւ նմանատիպ այլ հիմարություններ, ուրեմն դուք փակում եք Երաբլուրի ճանապարհը եւ բողոքում եք, որ ձեզ այդտեղից հեռացրել են ճանապարհը ազատելու համար։ Թուրքը Երաբլուրում եւ Երևանում չէ։ Բոլորդ էլ գիտեք, որտեղ է Թուրքը։ Համոզված եք, որ Հայաստանի զինված ուժերը այդքան զինտեխնիկա ունեն, հնարավորություն ունեն։ Գնացեք, կռվեք, հողերը հետ բերեք։ Ընդդիմությունը վանկարկում է դավաճան հողեր հանձնող։ 44 օր մենք տեսանք, թե ինչպես է Թուրքը նկարում գրաված նոր տարածքները, գյուղերը։ Հրապարակվեց նաև քարտեզ, թե ներկա պահի դրությամբ Ադրբեջանի բանակը որ ուղություններով է առաջ գալիս։ Դրա մասին մեզ տեղեկացրել են։ Ինչու այդ ժամանակ Ծառուկյանը, որը այսօր Փաշինյանի հրաժարականն է պահանջում, իր հավաքած կամավորականների հետ չմեկնեց 18-ից 20 տարեկան զինծառայողների եւ այլ կամավորականների հետ Ադրբեջանի հարցակումները կանխելու։ Ինչու Ծառուկյանը չի գնացել, ինչու Գևորգ Պետրոսյանը չի գնացել, բա որ բանակ ուժեղ էր, գնայք մի քանի պատրոն էլ դուք կրակեիք։ Գևորգ Պետրոսյանը ասում է, գնանք մսաղացի բերանն ընկնենք, ինչ անենք, դառնանք անիմաստ զո։ Սա նա ասել է պատերազմի ժամանակ իր հարցազրույցներից մեկում, եւ հիմա այս մարդիկ խոսում են հայրենասիրությունից։ Գոնե հիմա պետք է լռեն։ Սրանք այն մարդիկ են, ովքեր մենակ են թողել զինվորին, ովքեր զինվորների մահը այսօր օգտագործում են քաղաքական խաղերի համար, եւ բանակի այս անհաջողությունը քաղաքականացնելը շատ ծանր հետևանքներ է բերելու հենց ընդդիմության համար։ Հայաստան ամեն վարկյան էլ ունի հնարավորություն այդ տարածքները ետ բերել, բայց դրա համար պետք է ուժեղացնել բանակը, իսկ դրա համար պետք է ուժեղացնել տնտեսությունը։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնաց, եկան թալանչիների կազմը, իրենց բիզնեսների հարկերը չեն վճարելու, ուրիշների բիզնեսները ազատելու են հարկերից, 50%-ը իրենք վերցնեն, բանակը կրկին թալանեն, երկիրը թալանեն կործանելով, եւ վերջում, ինչպես որ 7 շրջանները հանձնելու փաստաթուղթն էին ստորագրել, եվ այսօր շատ սխալ մարդկանց առջև էին ճանապարհ փակել, ճանապարհը պետք է փակեին այն մարդկանց առաջ, ովքեր Ալիևի հետ համաձայնվել էին 7 շրջանները Ադրբեջանին հանձնելու որոշումը, որը պարտադրված էր Հայաստանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի կողմից։ Նիկոլ Փաշինյանը 7 շրջան հանձնելու հետ ընդհանրապես կապ չի ունեցել։ Ընդհակառակը Նիկոլ Փաշինյանը ամբողջ հայությանը տվեց այդ հնարավորությունը, եթե Հայաստանի ժողովուրդը համախմբված լիներ, հնարավոր էր այս պատերազմում հաղթել, կամ գոնե այնպես կլիներ, որ Ադրբեջանը այսքան առաջ չէր գա։
Այսօր տեղի է ունենում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի տարեվերջյան ասուլիսը, որի ընթացքում Վլադիմիր Պուտինը անդրադարձավ Թուրքիայի նախագահին, Ղարաբաղյան հակամարտությանը և դրա հետագա ճակատագրին։ Անդրադառնալով Էրդողանին, Վլադիմիր Պուտինը ասել է, որ շատ հարցերում տարաձայնություններ կան, բայց միևնույն է, Էրդողանը իր խոսքի տեր մարդ է։ Ղարաբաղի հարցի հետ կապված Վլադիմիր Պուտինն ասել է, ստորագրված փաստաթղթի ժամանակ երկու կողմի զորքերը, որ դիրքերում որ կային, այդտեղ էլ պետք է մնան, բացի 7 շրջանների ազատումը։ Բայց ինչպես է ստացվում, որ այս պայմանագիրը ըստ էության խախտվում է և ադրբեջանցիներին են զիջվում կապանի դիրքերը։ Եվ ինչպես է սա մեկնաբանվելու և բացատարվելու հայ հանրությանը, որ ադրբեջանցիները կարող են այսքան մոտ լինել Հայաստանի սահմաններին, և սա բացահայտորեն մեծ վտանգ է սպառնում Հայաստանին, և ինչու՞ չի միջամտում Ռուսաստանի Դաշնությունը, վտանգ Հայաստանի ժողովրդին, Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմաններին, որի նկատմամբ ոտնձգությունների հայտարարություններով էր հանդես գալիս Ադրբեջանի և Թուրքիայի նախագահները, խոսելով Երևանի մասին, Սևանի մասին, Զանգեզուրի մասին, Իջևանի մասին։ Օրինակ 2021 թվականի մարտին լրանալու է Նախիջևանը Ադրբեջանին զիջելու պայմանագիրը, և ըստ օրենքի Ադրբեջանը պետք է Նախիջևանը ազատի և այն լինի Հայաստանի կազմի մեջ։ Բայց այսօր մենք գիտենք, որ Նախիջևանում մեծ են ադրբեջանցիների թիվը, և Ադրբեջանը ըստ էության չի պատրաստվում գնալ այդ զիջմանը, և ահա կհանդիսանա միջազգային սկանդալի նոր պատճառ։ Եվ ինչ են անելու Եվրոպան, ԱՄՆ-ն, Ռուսաստանը, երբ Ադրբեջանը հրաժարվի Նախիջևանի հանձնումից, իսկ Հայաստանը պահանջի ըստ պայմանագրի կատարել կետերը, երբ աշխարհը խոսում է Հայաստանի կողմից օկուպացիայի ենթարկված Ղարաբաղի մասին, հիմա արդյոք խոսելու է Նախիջևանի մասին, չէ՞ որ իրենց մոտ ամեն ինչ օրենքով է։ Բնական է, Թուրքիա, Ադրբեջան, սրանք այն պետություններն են, որոնք բացահայտորեն կարողանում են ճնշումներ գործադրել Եվրոպայի վրա, և կարողանում են շատ լավ և հմտորեն կաշառել եվրոպական մի շարք պատգամավորների, որոնք խոսում են Հայաստանի դեմ, և հենց սրանց պատճառով էլ աշխարհը աչք փակեց Ղարաբաղում կատարվողի վրա։ Պուտինն այսօր ասել է, որ ըստ էության Ղարաբաղը դա ադրբեջանական տարածք է, և դա փաստաթղթերով, բայց կան հանգամանքներ, որոնցից չենք կարող խուսափել։ Պուտինը կարևորել է, որ հրադադարի արդյունքում կանխվեց այժմ այեղությունը։